Արցախը երբ է նշվում իրանկախության առումով, սեպտեմբերի 2-ին, ճիշտ է։ Բայց հենց այդտեղից է Գորիսն ինչու մի համապատասխանություն։ Եթե դեկտեմբերի 10-ին եք հանրաքվեանում, ինչ է գերատն խորհրդի որոշումը ընդգրկում։ Այսքան անգամ դուք ինքներդ ձեր համառակվեի արդյունքները կարող բարձրացնել այստեղ ներկա, եթե իրենք էլ են իրենց փաստաթղթում նշել սեպտեմբերի 2-ը առաջարկեցիք փոխել, փոխեցի, շնորհակալ եմ իհարկե, որտեղ մենք ինքներս պետք է նախ պաշտպանենք, երբ համառակվեն եղել է, բայց մեծ հաշվով, մի երկու րոպե ընդհանրապես դիտեմ շատ ուտած եք, բայց մեծ հաշվով մենք չպետք է գնանք իմ խորին համոզմամբ ինքնորոշման իրավունքի ճանապարհով, դա զիջում է, մենք ոչ թե պետք է իրենց խնդրենք, ասենք, գիտեք, փորձենք ինչ-որ մի տեղ փոխադարձ այսպես զիջումներով գնալ դրան, տարածքային ամբողջականության սկզբունքով պետք է դիմենք, պետք է վերականգնենք մեր տարածքները, օրինական պանջի, ինչ-որ հիմա իրենք են անում։ Որտեվ ըստ էության և Արցախը և Նախիջևանը չունեն ինքնավարության խնդիր, արհեստականորեն ինչ-որ կա բյուրոյի որոշմամբ այդ երկու պետական կազմավորումները ճանաչվել են ինքնավար ինքնավար։ Եվ միակ եզակի ինքնավար պետական կազմավորումներն են, որոնք ոչ թե ազգության էթնիկական խմբի անունով են, այլ տարածքի։ Սովետական միությունում նման բան չի եղել։ Ասենք Աջարյան, Աբխազիան, Եվարան, Ռոստերը չկա, չէ՞ ուղղակի մեկը, որ ասենք տարածքի անունով լինի։ Այնքան արհեստական է եղել, որ անգամ չեն կարողացել անուն գտնել, որ ասել են լավ Նախիջևանի, չկա, ընդհանրապես տարածքի անվանումն է։ Լավ, ինչ-որ մի տեղ հասկանալ էր, դրան ենք նախապատվությունը տվել, որը պետք է ավելի հետևողական լինենք։ Շնորհակալ եմ։